Ես ընդամենը պարոն Ղազինյանի այս շատ հետաքրքիր ձևակերպմամբ հարցերով ի դեպ փորձում եմ բարբերաբար շահարկվել Հայաստանի տարածքով ադրբեջանական օդանավերի անցնելու մասին։ Բնականաբար, ինչպես եւ ցանկացած մի բան, օգտագործվում է որպես գործիք ընդդիմության ձեռքին, որ տեսեք ադրբեջանական օդանավերի համար ճանապարհ են բացել։ Չեն բացել, պարոն Ղազինյան, որովհետև չի կարելի բացել մի բան, որը երբեք չի փակվել, որովհետև Հայաստանի Հանրապետությունը դեռ շատ վաղուց, կարող եք ձեր քաղաքական ղեկավարին հարցնել, թե երբանից մոտավորապես անդամակցում է ԻԿԱՕ-ին, որն էլ իր հերթին քաղաքացիական ավիացիայի միջազգային կազմակերպությունն է, իսկ ԻԿԱՕ-ի կանոնադրությունը, որպես այդպեսին, ընդունվում է միջազգային քաղաքացիական ավիացիայի մասին կոնվենցիան։ Ըստ այդ կոնվենցիայի բոլոր երկրները, պարոն Ղազինյան, իրենց օդային տարածքը բաց են պահում մյուս երկրների քաղաքացիական փոխադրումներով զբաղվող ընկերությունների համար, պարոն Ղազինյան, ու հաշվի առնելով այն հանգամանքը, որ այդ կառույցից Հայաստանի Հանրապետությունը երբեք դուրս չի եկել, մշտապես պահպանել է համապատասխան կոնվենցիայի բոլոր կանոնները, հիմա այս ձեր զարմանքը, այս ձեր չգիտեմ ինչը, որ փորձում եք դա սարքել մաթի պաթաթան ու հերթական անգամ դա ներկայացնել որպես մի չգիտեմ ինչ սենսացիա, պարոն Ղազինյան, հազար ներողություն, էլի 2013 թվականից Ադրբեջանը սեփական նախաձեռնությամբ դադարեցրել Հայաստանի օդային տարածքով իր ավիափոխադրումները ու մեջբերելով, որ դրանով փորձում է Հայաստանին տնտեսական վնաս հասցնի, որովհետև եթե չեմ սխալվում, օդային տարածքը օգտագործելու պարագայում համապատասխան գումար է վճարվում համապատասխան պետությանը, պարոն Ղազինյան։ Շնորհակալություն, պարոն Ալեքսանդրյան։